Արտակարգ դեպք Երևանում նիսանի 31-իակին վարորդը, ով եղել է ոչ սթափ, իմանալով, որ մեկ տարի ձերկվելու է մեքենա վարելու իրավունքից, հարցակվել է բարեկների վրա, տվել հայհոյանքներ եւ մաստակը թքել նրանց վրա։ Շամշան.կետ.կոմի տեղեկություններով արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 05:00-ի սահմաններում ՀՀ Ոստիկանության Բարեկայից առայության 4-րդ գումարտակի 2-րդ վաշտի բարեկները Տերյան եւ Կոյունի փողոցների խաչմերուկում ստուգման նպատակով կանգնած լինելն նիսան մագնիշ նով ավտոմեքենայի տեխնիկական անձնագիրը եւ այդ ընթացքում կասկածները առաջացածal, որ վարորդը գտնվում է ոչ սթափ վիճակում, ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վարորդը, ով Երև Երևանի բնակիճ 31-ամյա Լուսինե Վնե, յենթարկվել է սթափության փորձակնություն, նա Yerevan ոչ սթափ։ Դրանից հետո ապարեկները կնոջը հայտնել են, որ պետք է զերկեն 1 մեկտալի ավտոմեքենան վարելու իրավունքից եւ լսելով դա կինը սկսել է ապարեկների հասցեին հնչեցնել հայհոյանքներ, հարցակվել եւ հարvastները հասցրել ապ նallusine-ը այն, սակայն վերջինը շարունակել է, շարուն է հայհոյանքներ տալ իր ձեռքի բջջային հեռախոսով հարվածները հասցրել բարեկներին, ապա մաստակը թքել նրանց վրա։ Բարեկները ստիփված ոչ թա վիճակում գտնվող գնոճը տեղափոխել են ոստիկանության կենտրոնական բաժին, որտեղ էլ իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն կատարելու համար նյութերան նախապատրաստվել, եւ Լուսինևըին ներկայացրել են Հայաստանի քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոնն եւ Նորք-Մարաշ վարչական շրջանների քննչական բաժին։ Գագիկ Շամչանի տեղեկություններով ավտոմեքենան տեղափոխվել է Բարեկայ այն ցարայության պահպանող հատուկ տարածք, իսկ Լուսինևը զերփակալվել